Ժողովուրդ, ես ձեզ դիմում եմ կոչով։ Մենք փաստացի անցնում ենք դժոխքի միջով։ Ցավալիորեն դա փաստ է։ Անեշի, որ մենք սենց ասած մերը տվել ենք, մեր ունեցածը տվել ենք ու մենք այսօրվա դրությամբ գալիս ենք երրաբլուր, գլուխներս կախ ասում ենք, որ մենք մերը տվել ենք ու վեր, սրանով մենք սահմանափակվում ենք, մեր տեղը ստեղ է, մեր տղերքի տունն է։ Ոչ, մենք այսօր նորից ու միշտ պատրաստ ենք ոտքի կանգնելու, գնալ սահման, մեր տղերքի կողքը կանգնել։ Ոնց որ նշեց մեր բախտակիցներից մեկը, մենք պատրաստ ենք այդ գնդակը, այդ անօթաչու սարքերի հարվածները վերցնենք մեր վրա։ Մենք պատրաստ ենք տեղերով փոխվենք մեր տղերքի հետ։ Մենք սրանով չենք կոտրվում։ Մենք դեռ անելիք ունենք։ Ուղղակի մենք կոչ ենք անում, որ ծնողները, ժողովուրդը հույսները չդնեն այս կառավարության ղեկավարության վրա։ Ուղղակի ժողովուրդը ինքնական ոտքի կանգնի, միավորվի, այս երկիրը փրկենք, մեր երեխեքին փրկենք, մեր տղերքը մատաղացու չեն, որ այսօրվա դրությամբ մատաղի են տալի մեր տղերքին, ու սենց շարունակվում է։ Այնուն, որ դուրը չեր ծեց այս դժբախտությունը, երևի թե մարդիկ չեն գիտակցում ատենց, թե ես ինչ բան է, չեն հասկանում մեզ, ոմանք, բայց այս օրվադրության փաստը նա է, որ եթե մենք սենց նստենք մեր տեղը, բոլորիս դուրն էլ ծեծելու ես փորձանքը, ու մեր տղերքը, այն մերը, որ երեխայ է ծնում, պահում մեծացնում է, հետևից վազում է, որ վայ չընկնի, վայ չքերծվի, ես չլնի, վրեն դողում է, ու այսօրվա դրությամբ, այս մարդիկ, այսինքն մենք պատվով բանակ ենք ուղարկում մեր տղերքին, ու այս մարդիկ վերցնում, մատաղացու են տալի մեր տղերքին, ոչ զինում են, ոչ մի բան, հա, դատարկ ձեռներով գնացեք Բայրաքթարի ու չգիտեմ ես ինչ զենքերի դեմ կռվեք, հա, խիստ էս բան է լինում։ Բայց պարգևատրումները այդ ամեն ինչը որ գիտեն, թող այդ գումարներով բերեն բանակը զինեին, գոնե այս երկու տարվա մեջ, գոնե որ ինչ եկել էր մեր գլխին, գոնե այսքանից հետո հասկանային, խի թշնամին կարա զինի, մենք չենք կարա զինենք, փող չունենք, ով ասում փող չունի, այս փոքր Հայաստանում այնքան փող կա, որ ոչ մի մեծ գերհզոր պետությունում փող չկա։ Այսօրվա դրությամբ նայում եմ, տեխնիկան կանգնած է, ասենք ինչ, երրաբլուրի աշկը լուս, նոր թազա շիրիմներ է համալրվելու, հա, ես ա մեր ճակատագիրը, եկուզ մյուսօր ցիգան ենք դառնալու, անհայրենիք, անպետություն, թափառական, ոչ մի բան չենք ունենալու, էսի անելու չի, եթե ղեկավարությունը մեր մասին չի մտածում, գոնե ժողովուրդը համախմբվի, միանանք, ոտքի կանգնեն, գնանք սահման, չգիտեմ, կռիվ տանք, դատար ձեռով կլնի, ինչով կլնի, թուր ու թվանքով կլնի, գոնե մեր հողերը պաշտպանենք, մեր երեխեքի կողքը կանգնենք։ Ես էլ եմ կրկնում, մենք երեխա չունենք մատաղացուի, մեր տղերքը կռվող տղերք են, եթե մեր տղերքին զինեն, իրանց դեմը ոչ մեկ չի կարա առնի, փաստ, որ սաղ աշխարը զարմացած մնաց, որ 44 օր 5 պետության դեմ, գերհզոր պետության դեմ մի բուր ազգը պայքարեց, ոնց, այդ իրանց համար շոկային էր, որտեվ իրանք այդ չէին նախատեսը, որ այդքան օրեր պիտի ես շարունակվեր, ընդամենը 4 օրվա մեջ պիտի ես հարցը լուծվեր, ու ես ավելին ասեմ, իմ տղեն գնացելա կամավոր, հենց առաջի օրվանից, ամսի 27-ից, իմանալով, որ պատերազմ սկսվել, վերկացի ու գնացել է, ընդամենը տարի 8 ամսվա եկած էր ծառայությունից, բայց ինքը կամավոր գնաց, իմ տղեն գնաց արդար գործի համար, իրա հայրենիքի, իրա ազգի, իրա հողու ջրի, բայց ինքը չէր գնում, չէր իմանում, որ գնում է դավաճանված պատերազմի։ Ես այսքանը կասեմ, էլ եմ ասում, հորդորում եմ, ծնողներ, ժողովուրդ, ոտի կանգնեք,
Եսի վերջն է։ Մենք հայրենիք ենք կորցնում, մենք երեխեք ենք կորցնում, մեր ապրելը քանի կոպեկ արժի, եթե մեր ջահել սերունդը, ժառանգները չլինեն ու մենք ապրենք, մենք ու մենք հավասարվում, ծերացող երկրի պետության, որ միայն մնալու են տարեցները, ու մենք պետք, քանի կոպեկ արժի մեր ապրելը, ուշքի եկեք ժողովուրդ քանի ուշքի։